Սրանք մեծ մասը արդեն հարազատ է, որտեղ առաջին անգամ չի հանդիպումը, այդ դահլիճում կամ ամեն մեկի բնակավայր գյուղերում բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել ու շարունակում ենք այդ կապը։ Նայեք, մեր երկիրը սիրող հայրենասեր ամեն մարդ, Հայաստանում կա երկու քաղաք, երկու ճանապարհ, որ հանգիստ չի կարողանում գնալ։ Այդ մեկ Վարդենիսն է, մեկ էլ Գորիսն է, որտեղ ամեն մեկը հասնելով Գորիս եւ Վարդենիս, այն սրտի ցավը, որ ունի, կորսված իր Արցախ հայրենիքի հետ կապված, չի կարա հանգիստ ապրի։ Չի կարա հանգիստ ապրի։ Եվ իրականում նաև այս երկու տարածաշրջանների, եւ Գորիսի, եւ Վարդենիսի, եւ աշխուժության, կենսագործունեության առումով այն հարվածը, որ եղավ, բայց դրա հետ մեկտեղ հայրենիքի կորստի հարվածն է։ Ու պատահական չի, այստեղ շատ շատերի ճանաչում եմ նաև, որ հաստատվել են հենց այս տարածքում։ Հաստատվել են, մեղու են պահում, որ Բերդաձորից, օրինակ, մեղուն բերի Բերդաձորի բուրմունքը ավելացնի իր մեղրի մեջ։ Բայց մի բանի մասին եմ ուզում ասել, տեսակի մասին։ Իրականում չեմ ուզում սենց քաղաքական բան համոզեմ, թե ինչ է այս իշխանությունը։ Ես ուղղակի երկու տեսակ մարդ եմ, հայ էլ չեմ ասում։ Իշխանության եւ այն մարդիկ, որ հավաքվել են, Հայաստան դաշինքի շուրջ են հավաքվել, պարոն նախագահի շուրջ են հավաքվել։ Այդ Գորիս եղավ են, ոնց որ Գերաստ ասեց, այն հարվածի տեղը, որտեղ մեր 100 հազարից ավել արցախահայերին դիմավորեցին, փայփայեցին, հասան օգնության։ Այստեղ շատ շատերը գորիսեցիների այդ օգնության հասնողներն են։ Եկել են Երևանից, տարբեր շրջաններից օգնություն։ Նորմալ որևէ հայ այս ամբողջ ընթացքում որևէ արցախցու կարող է երես տա, որ սա է մարը, սա է մարը, մեր հայրենակիցներ եւ մեր պարտքն էր, որտեղ Արցախն էր, որ Գորիսը, Արցախն էր, որ այստեղի շուրն ու մյուս գյուղերը սահմանամերձ չէր դարձնում։ Արցախն էր պահում, որ Վարդենիսը սահմանամերձ չէր։ Ներքին հանգում մի տարի առաջ մի կին Նիկոլին ասում է, շնորհակալ եմ, որ առաջի ղեկավարներ եկած սահմանամերձ գյուղ, ասում լսեք, Ներքին հանգը Հայաստանի կենտրոնն է։ Այդ օգնող ու սրտով օգնողը մի տեսակն է, որ այս իշխանության դեմ է կանգնած։ Երկրորդ տեսակը, որ մարմնացնում է Նիկոլ Փաշինյանին։ Տեսել եք, առավոտվան գիշեր, ինչ տարիքով մարդ տենում, ասում է, թոշակը 10,000 բարձրացրել են, բարձրացրել են, 2 կոպեկ փող է բարձրացրել, բայց այս ժողովրդի քթից է բերում։ Նիկոլից հետո ՔՊ-ի ամբողջ մարմնացումը Թալինում մի հատ քաղաքապետ կա։ Եկեղեցու դեմ հարձակվող, հայրենակիցների հետ դեմ հարձակվող, ամեն օր ճամբար փոխած, 30 տարվա մեջ իր գերդաստանով հազար հատ տեր փոխին։ Մեկ Լևոնի կողքին, մեկ Լևոնի դեմ էին, մեկ սրա կողքին, մեկ սրա դեմ էին։ Երկու օր առաջ Սափեյանը, Թալինի քաղաքապետը, ասել է մի արտահայտություն, որ այսօրվա իշխանության քաղաքականությունն է։ Վստահ գրում է, թե արցախցի կին է, բայց վստահ եմ, որ արցախցի էլ չէ արմատներով, վերաբնակեցված շրջաններից է, ասում է, ես ենք արել, ես ենք արել, մեկ էլ ասում է, չէ, թողեք, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ասում է, Հայաստանը թողել գնալու է։ Էս է հայի եւ ոչ հայի տեսակը։ Ու ձեր ընտրությունը այս երկու տեսակի մեջ է։ Մեր հայրենակիցների, քանի որ հիմա Հայաստանի տարբեր բնակավայրերում նայում են։ Եւ այս առումով մեր երկրի ապագան, որ ասում ենք վճռական ընտրություն է, վճռական ընտրություն է սրանով։ Հայաստանը վերադարձում է հայ տեսակի իշխանության, թե Հայաստանը թողնում ենք թշնամու ձեռը մնա։ Այլ ընտրություն չկա, ոնց որ Սև լճի մոտ ծածկադմփոց արեցին, թե ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, ոնց որ առավոտվանից քեֆ, ուրախություն, համերգ, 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 ուտել, ուտել, զրկտվել, զրկտվել, գառան խաշլամա, գառան խաշլամա, բայց մարդկանց մեջից, ուղեղից որ հանել, որ Իշխանասարի գլխին թուրքը նստած է, որ դեռ թուրքը նստած է, որ դեռ գյուղերի սահմանի մեկ մի դիրքից մեկը 30 մետր է, տեղ գյուղի դիրք գնում ես, մարդ լացը գալիս է, քարը խփում են, քարը հասնում է թուրքին, դե այդ քար խփելու համար էլ զինվոր են պատժում։ Հիմա որևէ մեկը հիշում է Հայաստանում, որ տեղ գյուղում այս իշխանության անշնորհքության հետևանքով թուրքը 1.5 կիլոմետր առաջ եկավ։ Մեր 4 հրեշ սպեցնազի տղեկ զոհվեցին դրա պատճառով։ Չեմ ուզի ոչ մի բան ավել ասել։ Վստահ եմ դուք ինձ ավելի շատ կհամոզեք, որ միասին, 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 և դուք ինձ ավելի շատ կհամոզեք իմ ընկերներին, որ հունիսի 7-ին, հունիսի 7-ին մենք կտրում ենք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։